Ողջույն ձեզ հայորդիկ։ Հայկական լեռնաշխարհը, ընդ եվրոպացիների եւ մասնավորապես արիացիների բնորան լինելու իրողությունը, որը ձեզ 5-6 տարի առաջ ներկայացվեց այս հեռուստաէկրաններով, ենթակա չէ Բեկման։ Այն հաստատվում եւ վերահաստատվում է նորանոր փաստերով։ Այս հաղորդման նպատակ այնքան էլ այդ փաստերը ձեզ ներկայացնելը չէ, որքան այդ իրողությունից բխող հետևանքների վերլուծությունը, մեր հանճարեղ նախնյաց կորուսյալ իմաստության վերաբացվայտումը և սասնացրերի քայլ առ քայլ վերծանումը։ Այսպես, պատմագիտության մեջ արիացիների հայտությունը առաջին անգամ գրանցվել է հայկական լեռնաշխարհում իդեմս արիական Խուրիմիտանի պետության։ Այդ կարևոր փաստերից մեկը դուք այստեղ տեսնում եք քարտեզի վրա, մոտավորապես սահմանները Միտանի երկրի հայկական լեռնաշխարհի հարավային սահմաններում, ավելի ստույգ հայկական միջագետքում։ Ուրեմն այս իրողության կարևոր փաստերից մեկն է հանդիսանում միտանական Մատյավազա և խետական Սուբլի Լուլիմա արքաների մեջ կնքված մի դաշնության պայմանագիր, որը վավերացված է Միթրաշիլ, Արունաշիլ, Ինդարա, Նասաչա աստվածների վկայակոչմամբ։ Տեսաբանների դեմս նրանց տեսնում են բուն հնդկական համարվող Միթրա, Վարունա, Ինդրա և Նասաչա աստվածներին, և այս էլ պատճառներից մեկ ներդարձել համարելու համար, որ միտանական արքաները ունեցել են հնդկական ծագում։ Այստեղ պետք է ասել, որ մենք ուզում ենք ցույց տալ, ապացուցել այս հաղորդման մեջ, որ այդ աստվածները իրականում բուն հայ արիական ծագում ունեն։ Սակայն դու պետք է ձեզ մոտ գրանցեք մի կարևոր հանգամանք, որ հնդկական դիսարանում նշյալ աստվածները հայտնվում են մեր թվարկությունից առաջ երկրորդ առաջին հազարամյակների սահմանագծում, որը գրի առնվել ընտարինների Հնդկաստան բերած բանավոր ավանդույթների իման վրա։ Մինչդեռ վերոնշյալ պայմանագրում այդ աստվածները հայտնվում են որոշակիորեն 14-րդ դարում, որտեղ այդ արքաները պատմական անձնավորություններ են։ Այս պարագային դուք էլ մեզ հետ իրավունք ունեք զարմանալու, թե ինչու պետք էր այս հնդկական համարվեին այս աստվածները, երբ որ նրանք առաջին անգամ հայտնվում են հայկական լեռնաշխարհում։ Մենք մեկ առ մեկ կսկսենք վերլուծել, դիտել նրանց ակումնաբանություն, և այդ կսկսենք Միթրա աստծոց։ Միհր, մհեր, Միթրա, նաև Միֆրա տարբերակով, աստվածը տարածված է եղել Հնդկաստանից մինչև արևմտյան Եվրոպա, և այնտեղ այնքան ուժեղ էր տարածված եղել միհրականությունը, որ մեր թվարկության 4-րդ դարում անգամ միհրականություն հանդիսացել է քրիստոնեության ամենալուրջ մրցակիցը, իսկ քրիստոնեությունը միհրականությունից վերցրել է անչափ շատ իմաստաբանական և խորհրդանշական տարրեր։ Հնդկաստանում Միթրան հանդես է գալիս որպես կենսատու լույսի, ընդհանրապես արդարության, տիեզերակի պահպաման աստված, և նա ունի իր զուգակիցը, դա Վարունան է, ջրերի աստվածը, տիեզերական ջրերի աստվածը, և միասին այդ երկուսը ներկայացնում են հուր, ջուր երկությունը, միաժամանակ ոչ միայն հուր, ջուր, ընդհանրապես ագադրությունների այս երկությունը, նաև գիշեր, ցերեկ, աջ, ձախ, իգական, արական և այլն։ Միթրան հնդկական ուներ իր հատկանշականները՝ ձին, մարտակարգը, ոսկեգահը և մեղրը, որը հանդիսացել է Սոմայից առաջ տիսական ոգելից խմիչք։ Հնդկաստանում միրը չի հանդիպում մինչև մեր թվարկությունից առաջ 5-րդ դարը, այնուհետև նա հանդես է գալիս նորից ջրերի աստված, այս անգամ ապամ նապատի զուգակցությամբ, և ունի Միհրա բհագա բառացի բաշխող մականունը։ Հռոմում Միրի պաշտամունքը հայտնվում է Պլուտարկոսի, Պոմպիոսի գերեվարած Կիլիկիսի ծովանների միջոցով, և այնտեղ նա դառնում է ռազմական արիստոկրատիայի արիականներին պաշտամունքը, կիսակատարությունները կատարվում էին քարանձավներում, անցնում էին այդ սպաները 7 միստերիաներ,
դրանք հոգևոր փորձություններ եւ ֆիզիկական փորձություններ էին հոգևոր կատարելության հասնելու համար։ Այսպես ուրեմն Միրհայի Միրի պատմությունը ինչու է կապված քարանձավների հետ այդ միստերիաները, որտեղ պարզապես ընդհանրապես Միրը համարվում էր ծնված քարանձավից, ժայռից, նա մնամարտել էր երկնային ցուլ քաոսը մարմնավորող այդ կենդանու հետ, որի արյունից էլ ծնվել է կյանքը բուսականություն աշխարհի վրա, Միրը Միտրան կատարել է մի շարք առարչական քաջագործություններ եւ հետո նորից փակվել ժայռում, այնտեղից համբարձվել երկինք, խոստանալով երկրորդ անգամ այցելությամբ երկիր հաստատել արդարություն, եւ դու այստեղ դուք տեսնում եք Սասնատերի փոքր մեհերի այն մոտիվը, որ Սասնատեր փոքր մեհերը փակվեց ժայռում, խոստանալով դուրս գալ եւ որ աշխարհը քանդվի եւ մեկ էլ շինվի։ Այստեղ ուրեմն Միրի ընդհանուր այդ կերպարներն է, որ ասեցինք, իսկ այն կարևորը, որ նա ծնվել է ժայռից եւ վերադառնում ժայռում, մեզ արդեն ծանոթ համատարած հայարյական մի պատկերացում է, ըստ որի ոգին ապրում է ժայռի մեջ, քարանձավներում, մտնում, դուրս է գալիս նում այդտեղից եւ վերադառնում է դեպի այնտեղ։ Միրի վերաբերյալ պետք է ասել, որ նա այդ հավաշտամունքը այնքան տարածված եղել եւ այնքան մեծ տարածության վրա, որ նա ժամանակի ընթացքում եւ ըստ տեղամասերի ստացել է տարբեր կերպարներ, այդպես կա Մանուկ Միհեր, կա Պատանի Միհեր, կա նույնիսկ Ծերունի Միհեր։ Ահա դուք այս պատկերում, շարապատկերմավ լիջիք, տեսնում եք Մանուկ Միհերը, որ ծնվում է ժայռից, նկանգնած է ժայռի վրա, ձերքին ունի սուր եւ կրակ, դա հոգեոր կրակն է, իսկ այս մեկ ժայռապատկերում դուք արդեն տեսնում եք Պատանի Միհերին, հայկական կամ փյուրիկյան կոչվող թասակով, նա մենամարտում է ցլան հետ, հայացք ուղղել է դեպի Ագրավը, որ հանդիսանում էր Արեկակի աստծո Բամբերը, Միրի աջ ու ձախ վերևներում գտնվում են Արեկակն ու Լուսինը, հայրում այր առումով, իսկ Միրից աջ ու ձախ ներքևում դուք տեսնում եք երկու պատանիներ, որոնք իրենց ձեռքին բռնել են ջահեր, մեկը դեպի վեր, մեկը դեպի ներքև, խորհրդանշելով գիշերն ու ցերեկը։ Այս մեկ պատկերում արդեն դուք տեսնում եք Ծերունի այրուձագլուխ Միհերին, այն թևավոր է, կանգնած է երկրագունդը մարմնավորող կամ ներկայացող խորհրդանշող այս գնդի վրա, տիեզերքի որպես տիրակալ, նրա մարմինը փաթաթված է օձով, հիշեցնենք, որ օձը իմաստության խորհրդանիշն է, Միհերի մարմինը ծածկված է կենդանակերպ նշաններով, Միհերը ներկայացնում է աստվային երկինքը միաժամանակ, եւ այրուձագլուխ հանգամանքը մեզ տալիս է մտածողության տեղիք, խորտալության տեղիք է տալիս, ասենք այստեղ միանգամից, որ Միհրի այս կերպարը նույնացել է համատարած այնտեղ գոյություն ունեցող Էյոն, Այոն աստծու հետ, ժամանակի հավերժության աստվածն է սա, որը բխում է մեր հայկական էյությունից, որին մենք հետագայում կանդրադառնանք։ Ասենք նաև, որ Ծերունի Միհրը, Էյոն, Այոնը համարում էր ծնված, այսինքն նրա վերածնունդները ամեն տարի հունվարի 6-ին էր Ալեքսանդրայում տոնվում, եւ Պատանի եւ Մանուկ Միհրինը դեկտեմբերի 25-ին, եւ այստեղից ահա արեմտյան աշխարհը, քրիստոնյական աշխարհը, որ թե գրեց դեկտեմբերի 25-ը որպես քրիստոնյական Քրիստոսի ծնունդ, իսկ մենք մեր հայ հառաքելական եկեղեցին մնաց հին ավանդույթների վրա եւ այսօր տոնում է հունվարի 6-ը որպես Քրիստոսի ծնունդ, որ եղել է Միհրի ծնունդ, եւ այսօր դուք արդեն գիտեք, թե ինչու է մենք տոնում հունվարի 6-ի։ Եթե ձեզ ասենք, որ Միրի Մհիտրայի մեկ շարավիղն է հրեական Միհայել, Միքայել հրեշտակապետը, չզարմանաք, այս նկարում դուք տեսնում եք, ահա հրեշտակապետ Միքայելին, Միհայելին, որը նույնպես թևավոր է, ինչպես Էյոն, Այոն, Միհրը, եւ մարտնչում է քաոսը մարմնավորող վիշապի հետ։ Հայ հետանոսական տաճարում, ներողություն հետանոսական դիցարանում, Միրը արդեն հանդես է գալիս Անահիտի, իգական զուգակիցն է, զուգորդությամբ երկուսում հանդիսանալով երկնային աստված Արարիչ Արամազդի զավակները։ Հայաստանում Միրի պաշտամունքային կենտրոն եղել է Բագավարիչ Ավանը, ուշադրություն Բակ Արմատին, մենք անդրադառնանք սրան, եւ բացի դրանից մենք գիտենք, որ Վանա մոտի ժայռը, ժայռափոր, որ ուներ 7 աստիճան, դա կարևոր հանգամանք է, կոչվում են Մեհերի դուռ կամ Ագրավաքար, մենք այս մենք հայկական ավանդույթներում տեսնում ենք այն մոտիվները, որոնք սփռվել են աշխարհքով մեկ։ Միրի պաշտամունք Հայաստանում տարածված է եղել այնքան, որ նա թողել է 150-ից ավելի այլազան անվանումներ։ Օրինակ, հետոնոսական բոլոր տաճարները կոչվում են Միրի անունով, Մեհյաններ,
Հետոսական գրականությունը մեհեկան, փետրվար ամիսը, ստայկական տոմարի կոչվում էր մեհեկան, որովհետև փետրվարի 14-ը նվիրված է այդ ամիսը Միհրին, դա Միհրի ծննդյան օրն էր, որը նորից վերագրվեց Քրիստոսին, և կոչ դարձավ որպես տարընտարաջ կամ տոնվում է այսօր որպես և տրնդես և որպես Քրիստոսի, այսինքն գառնա վերադարձը երկրի վրա. Այսուհանդերձ ամենաառավելագույնս Միհրի պաշտամունքի արձականքները կամ պատարիքները մնացին Սասնաց Ռերում, իդեմս երկու մեհերների, այդ մեհերները երտակվել են, տեղերը տեղափոխվել են, երիտասարդ Միհրը դարձել է փոքր մեհեր, իսկ ծերունի ջոջ մեհերը դարձել է ավակ, ջոջ, ինչպես որ ասում ենք, և այստեղ անպայման ձեզ ասենք, որ այրուծած էր նրա անունը չի գալիս առուծի հետ նրա մենամարտելու հանգամանքից, ինչպես շատ դիսաբաններ փորձում են ասել, դա ժողովրդական ստուգաբանություն է, այրուծած է բառացիորեն նշանակում է այն պատկերը, որ դուք տեսակից առաջ, ավակ մեհերը եղել է իսկապես այրուծա գլուխ։ Մեհերի ուրեմն այս ամբողջ բաների հետ կապված, ասենք, որ բնականաբար այս կամ մի տարածածվածություն, պետք էր որ ուսումնասիրությունների շատ և հետազոտությունների տեղի տար, Միհրի մեջ տեսաբանները, մասնավորապես ռուս, տեսնում են Միր, ռուսերեն աշխարհ և Միր խաղաղություն իմաստները, իսկ ընդհանրապես Միհրը անվան մեջ առաջ են քաշել, ինչ-որ հնդիրեպորական մեի արմատ, որ իբր պարունակում է իմաստություն, միտք, չափ, տեզերակարգ, արդարություն, դաշինք, երդում և այլ հասկացությունները։ Ընդին այն է, որ իսկապես այդպիսի հասկացողություն բառեր կան տարբեր լեզուներում, հա, մենք ձեզ բերենք մի շարք օրինակներ, հայերեն միտք, միտ, զենդերեն միֆ, սանսկրիտ մաթի, լատիներեն մեդիատոր, ռուսերեն նույսո, անգլերեն մայն, բոլորը նշանակում են միտք, իսկ դա միտքը հանդես է գալիս որպես հոգևոր լույսի իմաստության դրսևորում, իսկ հուներեն միֆը, միֆոլոգիա, առասպել հասկացությունը, նախածին իմաստով նշանակել է սրպազան խոսք, սրպազան ասացվածքը, որը հետո դարձել է հասարակ անուն, դարձել է որպես առասպել և մենք չէինք էլ կարող կռահել սովորությունների մեջ, որ այդտեղ դրված է մեհերի անունը։ Կամ նաև Միհր անունից սերվող այլ հասկացություններ միջնորդչապ իմաստներով, ինչպես ունենք հայերեն մեդը բառը նշանակում է կշերքի միջին կետ, ռուսերեն տա մերա, չապ հեզ բարը, բայց ամենակարևորը, մեր այդքան գործածական համարյա միջազգային դարձած մետր չապանիշը հենց կապված է մհեր միտրա անվան հետ։ Բայց մենք աշարքին միացնելու ենք նաև մեկ այլ շարավիղ, մեղրը, կեսեք, հայերեն մեղր, սանսկրիտ մատհու, հուներեն մետու, ռուսերեն միոտ, անգլերեն միտ, մեղրագինի։ Հնում մեղրը դիտվել է որպես զորություն պարունակող տիսական, դիցական խմիչք, այդպես էլ ռուսական աղբյուրներում մնացել են Բագադիրսկի նապիտո կասկածողությունը, իսկ մեր Սասնացրերում գիտենք, որ մեր Սասնացրերը կերակրվել, մեծացել են կարաք ու մեղրով, և մեղր ամենը իսկապես կախվում է մհեր միտրայի հետ։ Մարտիրոս Գավուկչյանը մհեր անունը, մհեր անունը առնչում է հայկական մեղրի, մեհրի ցեղանվան հետ։ Մենք ընդլայնում ենք այդ առնչությունը, որ դեպի իսկապես այդպիսինը կա, ընդլայնելով, ընդկրգելով, ընդհանրապես հայկական ձեռնաշխարհում տարածված արիական, մատիեն, մարիա, մանդա, մեդա, մանա, մարշ անունների հետ, այդ ցեղերն են, որ տեղափոխվեցին Պարսկաստան, հիմնեցին մեդիան, մարաստանը, բայց մեղրի մեր շրջանը նույնպես արձականքում է մհերի պաշտամունքային արձականքն է տալիս այնտեղ, հիշենք, որ մեր Սյունիքը դա եղել է մոտավորապես Գողթան գաղավարտքի տարածքի մեջ է մտել, իսկ Գողթան գաղավարտը հայտնի էր իր հետոնոսական երկիշներով և վիպասաններով։ Այս բոլորը իհարկե լավ, բայց այն արմատը հնդեվրոպական, որ ասում են մեի, իպրտեղ հնդեվրոպական, մենք գտնում ենք նրա արձականքը շատ հեռավոր շումերական աղբյուրներում։ Եվ դա կասված տիեզերական օվկիանոսի ընդերքում գտնվող ինչ-որ մե զորությունների հետ։ Այդ տեսնում եք, որ այս ամենը այնպես են
Կապում, Մհերին, Միհրին, Միտրային, հայկական լեռնաշխարհին, որ այդտեղից ուղղակի իսկապես փոկելը հնարավոր չէ. Ինչ վերաբերվում է Բհագա նրա մականքան, ապա դա նույնպես զուտ արիական է, իր նրա հիմքում ընկած է հայերեն, բակ, ակ, բակ, բհաճականով, արևի սկավառակ հասկացությունը, որտեղից էլ գալիս է բագին անունը, բայց այդտեղից ծնվում է եւ նույն բհական, որ անցել է եւ Հնդկաստան եւ Պարսկաստան, դա նույն ռուսական բոբն է, որից բագատիր եւ բագատին է գալիս, ինչպես մենք ունենք հարուստը արմատով, եւ ասում է Ֆրանսիա դառնում է բակ ուղակ մատանի շրջան. Բայց բակ արմատը հայերենում թողել է մի շարք արմատներ, տեղանուններ, անվանումներ, Բագրատ, բարը, ունենք բագբարդու ուրարտական դիսաբանության մեջ, ունենք նաև բագավան, բայց ամենակարևոր հիմա դուք հասկացաք, թե ինչու Մհերի պաշտամունքային կենտրոնը կոչվում էր բագարիչ և ոչ այլ մեկ բան։ Անցնենք հնդկական Վարունա աստծո։ Վարունան հնդկական դիցարանում վեդայական գրականության մեջ, ավելի ստույգ, Ինդրայից հետո երկրորդ գլխավոր աստվածն է, և մամնավորում է տիեզերական ջրերը, ավելի ստույգ, երկնային, երկրային և ստորգետնյա ջրերը, առաջական ջրերը, ինչպես արդեն ասեցինք, նա հանդես է գալիս Միտրայի Միհրի հետ, որպես հուր ջուր երկվություն, և իր կարևորությունը հասկանալի է, որ պիտի որ հիմքեր ունենային։ Ոչ պատահականորեն դիցաբանները, հենց Վարունա հնդկական Վարունային կապում են հենց հնդկական մեկ այլ աստվածության հետ, Արունա աստվածության հետ, որը արևածագի աստվածն էր, իր բառացի Արունա նշանակում է կարմնագույն, կարմրագույն, դուք արդեն գլխի եք ընկնում Արուն արմատը այնտեղ, բայց նաև ոչ միայն հնդկական, այլև խեթական Արունա, հունական Ուրանոս աստվածների հետ, վերջին երկուսն էլ ներկայացնում էին, անձնավորում էին տեզերական ջրերը կամ երկնային ջրերը կամ երկնային ծով օվկիանոս։ Խետական Արունան, որը կարդացում է ուշադրություն նաև ուրու վանա, առնչվում է սանսկրիտ արնավա ծովի հետ։ Մենք մի արմատ ունենք, որը պտտվում է կարծեք ամբողջ աշխարհքով։ Խետական Արունան իր ջրերում ընդգրկում էր, հյուրանկալում էր, երբեմն գողանում էր արեկակի աստծո, և մեղուները պիտի գնային նրան գտնեին ու փրկեին։ Այս հասկացությունը մնացել է նաև հայկական ավանդույթներում, ըստ որի արեկակը ամեն երեկո իջնում է ծովի հատակ և այնտեղից ամեն առավոտ նորից ծակում է։ Հունական Ուրանոսը, ասեցինք, որ նույնպես երկնային ծոն է իմաստավորում անձնավորում, և իբր ըստ հունական դիսաբանության նրա այրունից ծնվել են տիտանները, նիմֆաները, Աֆրոդիտին և դիսական այլ կերպարներ։ Ուրարտական, պետք է ճիշտ ասենք Արարատյան դիցարանում, Ուրանոս Արունային Վարունային համապատասխանում է, ոչ մեկ դա չեր նկատել, երկնքի աստված Խալդի կինը Ուարու բանին պտխաբերության դիցուհին։ Տեսնում եք, որ այդ աստվածությունը բնի այ արիական է, սա մտածողություն ուրարտագետներին։ Այստեղ պետք է ասենք հետ Երանը, որ Արունա Վարունան հայրականության մեջ այս անդերց մնաց շատ ավելի հասարակ ձևով, գարուն բարի մեջ, արուն արյուն բարի մեջ, արու և նոմա մի շարք բարերի մեջ, որոնք ունեն իրենց շումերական զուգահեռները, շումերեր են գուրուն, նշանակում է արյուն, արյուն է նշանակում նաև ուրու շումերական բարը, որ միաժամանակ ունի հոսել հասկացողությունը։ Այս ամենը կապված են պարզ մի բնական պատկերացման հետ, որոնք դիսականացվել են։ Չիմանալով ամբագոյացման պատճառները, նախնիկ անձրևը համարում էին երկնային ջրերի արդյունք, որոնք տեղում են երկրի վրա, իսկ ամպերը պատկերացնում էին որպես վիշապներ։ Այնպես որ արուն և ջուր հասկացողությունը մինչև այսօր էլ բանաստեղծորեն օգտագործում են, օրինակ գետերը, ջրանցքները և այլն բանաստեղծորեն անվանում են երկներ, արդեն դրա մեջ կա արյուն բառը։ Մայր ծովից ելնող, ետնորից մայր մտնող ամեն գիշեր արեկակի այս գաղափարը, համատարած արիական ու հնդեվորոպական, տեսաբաններից ոմանք կապում են Վանա ծովի հետ։ Մենք հիմք ունենք արդեն առաջ քաշելու մի վարկած և փորձելու տեսնել Վան արման մեջ ուար, ար, վար, արմատը, չեսնենք, որ նաև տեղ է նշանակում,
Հենց այդ կապը մենք տեսնում ենք, ահա, մեզ արդեն այդ անունների մասին, որ խոսեցինք, ուրու վանա, արու վանա, ուրանոս, վարունա, վարու բանի, դուք տեսնում եք, անընդհատ կրկրվում է մեկ արմատ, և տարածվելով տարբեր լեզուների մեջ, համարյա չնչին է փոխել. Այս ենթադրությունը չի ակասում բիայնա վան անցմանը, որովհետև այդպիսի անցում կա գարուն արումով, զենդերեն վան հար, պարսկերեն բահար տարբերակ, դա շատ սովորական անցում է. Այս վարկածը մեզ թույլ է տալիս նաև տեսնելու Կասպիս ծովի հնագույն անվան մեջ, որն է ուրու կասա, հետո դարձավ վարկանա, տեսնելու նույն վար, վար արմատը. Շատ պարտքի պատճառով, արյական ցեղերը տեղաշարժվելով, տեղափոխել են իրենց հետ, տարել են անունները, դիցանունները և դրանց տվել նոր իրենց հայրենիքում, ինչպես այսօր հայերով, որ սրբվել են աշխարհով մեծ, Արմենիա անունը տարածել են ամենուր մինչև Ավստրալիա։ Այդպես Կարմանա, Արմանա երկրանունը հասավ Հնդկաստանում, դարձավ Կրման, այդպես Արալի ծովը Միջին Ասիայում կրում է Արալի ջրանցքներ, հայկական այդպիսի մի հասկացություն, և ի վերջո, չգիտեմ եթե դուք գիտեք, թե ոչ, Վուլգան ժամանակին կոչվել է ոչ այլ, ոչ պակաս Առաքս։ Այսու մենք բացահայտում ենք, որ Վարունա հնդկական, բուն հնդկական համարվող Աստվածը բացարձակապես էլ բուն հնդկական չէ, նա սերվում է հայկական վերանաշխարից և տիպիկ մնում է հայ արիական։ Մենք նախընտրում ենք այսու սահմանափակել մեր այս առաջին հաղորդումը, ձեզ չեղեղելու համար այդպիսի տեղեկությունների ծավալով, մենք մեր հաջորդ հաղորդման ժամանակ կանդրադառնանք Ինդրա Նասատյա աստվածների ծագումնաբանությանը և կանենք համատասխան եզրակացություններ։ Ի տեսություն։Ողջույն ձեզ հայրենիք, մենք շարունակում ենք բուն հնդկական համարվող Միթրա, Վարունա, Ինդրա, Նասատյա աստվածների ծագումնապան անության վերլուծություն։ Հիշեցնենք, որ այս աստվածները մինչև Հնդկաստանում հայտնվելը գրի են առնված մի քանի դար առաջ նույնիսկ հայկական լեռնաշխարհում, մասնավորապես միտանական արձանագրություններում։ Մենք առաջին մեր հաղորդման մեջ վերլուծեցինք և տեսանք առաջին երկու Միթրա և Վարունա աստվածների բուն հայ արիական ծագումը։ Այժմ անդրադառնանք վեդայական գերագույն աստված Ինդրային։ Ինդրան ամպրոպի և կայծակի անձնավորումն է և հանդիսանում է կրակի աստված Ագնի եկվորյակ եղբայրը, հանդիսանալով միաժամանակ եկվորյակ եղբայրների մի տարբերակ։ Ինդրայի մայրը համարվում է Գիշերը, իսկ հայրը Ձյաուս երկնքի աստվածը, որին հետո փոխարինեց Բրաջ պատին, Բրացի իմաստուն հայր, իսկ ավելի ուշ Բրահմա աստված։ Ասենք, որ այս վերջին երկու աստվածները, գերաստվածները, հայր աստվածները ծնվել են տիեզերական ձվից, որը լողում էր նախարար տիեզերական ջրերում, և համապատասխանում են շումերական էյա հայա և բուն հայկական էյություն գեր աստվածությանը։ Ինդրան ներկայանում է քարաթև, ձերքերում ունի կայծակնաձև թրեր, իսկ մեկ ձերքում իր զենքը հատուկ վաճառակոչեցյալ գուրզը։ Եվ ընդհանրապես պատկերվում է, ինչպես այստեղ տեսնում եք, փղի, սպիտակ փղի վրա։ Ինդրայի զորությունը կոչվում է Այ Անդրի, կաթնային օվկիանոսից ծնված նրա փիղը այրավատ, ուշադրություն Այ արմատներին։ Ինդրային օգնում են զորավիգնին կանգնում Մարութ քամիները, իսկ նրա մշտական հակառակորդն է Վրիտրա վիշապը, որ մարմնավորում է քաոսը, անձրևաբերդ սև ամպերը,
Եվ նրա այդ հավերժ մենամարտում ինդրան սանձ արձակում է երկնային ջրերը, այսինքն անձրևը, եւ դրանով իսկ ապահովում երկրի վրա կյանքն ու առարծությունը։ Ըստ այլ մեկ տարբերակի, ինդրան ժայռի մեջ հայտնաբերում է արևածագի լույսը, քշում խավարը եւ շարունակում իր առարճական խաչագործությունները։ Այստեղ ամենչապես մենք ցտես հիշեցնենք մեզ այդ քան ծանոթ ժայռ ոգի առնչությունը, որը կար նաեւ Միհրի պարագային, դա արիական է, հայ արիականից ծնված հայկական լեռնաշխարհում։ Ինդրան ունի իր հոմանիշները այլ դիցարաններում։ Պաշտական դիցարանում նրան հապարասխանում է Ինդարա, աստված ամպրոպային, որը նույնպես մենամարտում էր Վետրա վիշապի հետ, դուք արդեն գլխի ընկաք Վետեր բառը, որտեղից է գալիս ռուսերեն, եւ ըստ այդ Ինդրան ունի Վետրահամ, Վետրագանա մականունը, կատարելապես այնպես, ինչպես մեր Վահագը ունի Վիշապահամ, Վիշապակա մականունը։ Խետական դիցարանում Ինդրային համապատասխանում է Ինար, Ինարա մի աստվածություն, ուշադրություն արմատին մենք նրան կանդրադառնանք անպայման, և այդ Ինար, Ինարա նույնպես մենամարտում էր երկնային մեծ օձի հետ, նորից քաոսի մարմնավորումը։ Միջակետքում Ինդրան ունի իր սեմական հոմանիշը, այդպես բաբելական մարդուկը, ամպրոպի աստված է, ծնված է Էյա Հայայ, ինչպես Ինդրան ծնված է, ասեցինք Գյաուս Պրաշպատի Բրահմա աստուց, նա շարանգում է իր հորից բոլոր իշխանությունը, դառնում է աստվածների աստված, աստվածների արքա, տնորինում է նրան է անցնում չորս զորությունները, չորս քամիները, որի օգնությամբ նա մենամարտում ու հաղթում է տիեզերական քաոսը մարմնավորող Թիամատ ծովի, տիեզերական ծովին, որը ներկայանում է, պատկերվում է որպես վիշապ։ Խուրիական և ուրարտական, նորից ասենք, Արարատյան դիցարանում, այս աստվածություններին համապատասխանում է Թեշուբը, Թեյշեյբան, որոնք պատկերվում են գորգը ձեռքին, իսկ Սասնա ծռերում պարզապես մեր Սանասարը, նրա ամպրոպային գծերը նկատել էր Մանուկ Ապեղյանը։ Այո, Սանասարը նույնպես ունի իր թուրքեցակին, կայծակի այլաբանություն է, որով նա մարդ ընչում է ջրերի առաջը առնող վիշապի հետ, հաղթում նրան, սանդարսակում կենած ջրերը և ազատագրում վիշապի երախում գտնվող ոսկե ակը, որ այլ բան չէ, քան արիկակի այլաբանությունը։ Այս բոլոր դիսական պատկերացումների հիմքում ընկած է բնական տարերքի մի աստվածացում, շատ պարզ, ուրեմն վիշապանման սև հսկա ամպերը, որոնք պատում էին երկինքը, ում տալով ասեք արեկակին, ու սպառնում, խավարը պատում էր ամբողջ աշխարհին, կարծեք սպառնում էր վերջ տալ կյանքը, բայց ահա երկնքում հայտնվում է ինչ-որ զորություն, որը կայծակ թրերով թրատում է, սպանում է վիշապանման ամպերին, սանդարձակում երկնային ջրերը, այսինքն անձրևը, դրանից ետ երկինքը պարզվում է, արեկակ ազատվում է վիշապի երախից և կյանքը շարունակում է իր բնական ընթացքը։ Այնպես որ ինչպես տեսնում ենք, Ինդրան իր էությամբ բացարձակապես առանձնահատուկ ոչինչ չունի և իր բնույթով նա նորից, ասում ենք, գալիս է հայկական լեռնաշխարհ, որտեղ կան իր զուգահեռները, հոմանիշները, ոչ միայն հայերական, հնդեվրոպական, այլև հարևան դիցարաններում։ Ինչ վերաբերում է Ինդրայի անվան ստուգաբանության, ապա այն տեսաբաններին տալիս է տեղի կտևել բավական գլուխ կոտրուկների։ Որոշ տեսաբաններ նրա անվան մեջ տեսնում են ուշ պտղաբերություն, հասկացությունը, ռուս տեսաբանները ջադրո, սլավոնական բառը, իմաստը, առավել ևս որ Ինդրա ունի յադրյոննի, միջուկային, կորիզային մականունը, և հասկանալի է, որ ամեն մի ազգեր պիտի ճանար այս կամանասուն կապել իր արմատների, իր ինքնության, իր աղբյուրների հետ։ Ինդրայի անվան վերաբերյալ, ստուգաբանության վերաբերյալ, արևելագետ Կրեչմերը առաջարկում է իր տարբերակը, առնչվելով Ինդրա անունը խետական վերոնշյալ Ինար, Ինարա դիսանվան հետ։ Մենք արևելագիտության մեջ առաջին անգամ առաջարկում ենք այս էկրանից
մերս տուգաբանությունը բուն հայ արիական հիմքերի վրա։ Եվ առնչում ենք Ինդրա անունը, որից էլ ծնվել է Հնդկաստան անունը, ինդյան, հայկական, հայերեն, ընդեր, ընդերք, հոգնակի, բար հասկացության հետ։ Եվ հակե ինչու։ Նախ, Ռաչա Աճարյանը ընդեր, ընդերք, բարը համարում է բուն հայկական։ Երկրորդ, ըստ նրա, նրա նախատիպը եղել է Ինդերը, ինչպես ունենք ընդեր, Ինդոր, ինչպեսը։ Ռաչա Աճարյանը հայկական ընդեր, Ինդերը մակաբերում է ինչ որ հնդեվրոպական անտրո, ընդերք արմատից։ Կա այդպիսի մի զգզբունք, որովհետև մենք ունենք նույն այդ ենտրոից, ընդերքից, հետևալ շարավիղները, սանսկրիտ անտրա, նշանակում է ընդերք, բավական է դուք անփոխեք իով, եւ դուք ստանաք Ինդրայի անունը։ Հին իսլամներեն ինտրեր, ինրար, նշանակում է ընդերք, լատիներեն ինտերն, ինտերիեր, ներքին բարայ, գիտեք հիմա որտեղից է այդ գալիս։ Նույնպես ներք մեջ է նշանակում, եւ այդպես էլ պարսկերեն անթարը։ Բայց նույն արմատով կա նաեւ այլ մեկ հասկացություն, ինչպես սանսկրիտ ամդար, ձու, չեխերեն ժադրա, ձու, ռուսերեն յադրո, միջուկ եւ յայցու, ձու։ Ահիմա դուք հասկացաք, թե ինչու տեսաբանները կարճ միացումով առանց արմատները փնտրելու կապում էին սլավոնական ժադրո, յադրո, ռուսերենը Ինդրա անվան հետ, դա ճիշտ է, սակայն թրի մակերեսային առանց խորության արմատներին հասնելու։ Ինչու այս, որտերից է գալիս այս պատկերացումը, դա իսկապես մի դիցական հասկացություն է, համատարած, որի մասին այլ հաղորդման մեջ արդեն ձեզ ասել ենք, տեզերական ծով և նրա ընդերքում գտնվող ինչ-որ զորություններ, որի մարմնավորումն է հենց Ինդրան։ Ինդրա ընդերք հիշեցնում է, հնչում է այս տուգաբանությունը առաջին անգամ։ Ինդրան բավականին ընդհանրություններ ունի մեր սասնացրերի է, դա չէր նույնպես նկատված։ Այդպես, Ինդրան ծնված է Կաթնային օվկիանոսից, մոտավորապես ինչպես մեր սանասարը կեզերական առասպելական ծովի մեջ գտնվող Կաթնախ բյուրից։ Ինդրայի փիղայրավատը նույնպես ծնվել է Կաթնային օվկիանոսից, ինչպես սանասարի քուրդի Ջալալին։ Ինդրան իր վաջրան ձերք է բերում Կաթնային օվկիանոսի հատակից, սանասարը մեր առասպելական ծովի հատակից, իսկ Ինդրային օգնում են մարութ քամիները, սանասարին Չարբահար քամին, Բատմանաբուղեն եւ Մարութա աստվածածած լեռը, եւ այս անունները Մարութ քամի, Մարութ լեռ կապված են, այդպիսի օրինակներ շատ կան, լեռ քամի առնչությանը ենթադրում էին, որ քամիները բնակվում են լեռներում։ Այս ամենը բոլորը ունեն միայն մեկ ակունք, հայկական լեռնաշխարհ։ Ինչ վերաբերվում է քետական ին արասում, որը Կրեչմերը կապում էին դրան նրա հետ, ապա նրա արմատում ասեցինք ուշադրություն նար արմատին, իսկապես նստած են նար արմատը։ Առաջավոր Ասիայում նար արմատը եւ եվրոպական լեզուներում եւ սեմական նույնիսկ նշանակել միաժամանակ եւ ջուր եւ հուր։ Հիշեցնենք, որ հուրն ու ջուրը նույն արմատից են գալիս, ՀՍՋ ածանցումներով, իսկ իրենց հիմքում պարունակում են տիեզերական մեկ երկսեր էության տարաբաժանումը արական ու իկական։ Նարը մեր մի հին մոռացված դիցամայրն է, արեկակնային Ար Աստծո իկական զուգակիցը, Արը Նարը ներկայացնում են իկական ու արական զգզմունքները, ինչպես Հնդկաստան է անցել Նարա Նարի, բառացիորեն նույն արական ու իկական զգզմունքները։ Նարը ներկայացնում է փայլակի իկական անձնավորումը։ Եվ հենց այդ նույն նարն է նստած մեր դիցամորդ ծովի նարի անվան մեջ։ Կարծում եմ մեկնաբանությունների այստեղ կարիք չկա, բայց ձեզ մի փոքրիկ անակնկալ կա։ Կուրիմիտանի պետությունը կամ երկիր ունեցել նաև մեկ այլ անվանում՝ Նահրայանա, որտեղից էլ գալիս է մեր Հայաստանի նայրի անվանումը։ Ոմանք այն թարգմանում են որպես ջրերի երկիր, գետերի երկիր, ոմանք հրո երկիր, երկուսն էլ կարող են շատ ճիշտ լինել, բայց գա դեռ ավելին։ Նահրայանա անունը, Նարայանա ձևով անցել է Հնդկաստան որպես մի գերաստվածություն, երբեմն ջրային երանգավորումով, այնքան կարևոր, որ հետո նա վերագրվեց, այդ մականունը վերագրվեց
Nişar gălăvor astvatsneri, astvatsnere փոխվում էին, բայց այդ մականունը ու այդ բնույթը, այդ էությունը մնում էր, անգամ Քրիշնան ուներ Նարայանա մականունը. Նարայանա մականունը անցավ Չինաստան, անցավ Ճապոնիա, Նարայամա ձևով, որպես դիցանուն, նա հանդես եկավ, եթե հիշում եք, Նարայամայի առասպելը ճապոնական այն հանճարեղ ֆիլմում, և ոչ մեկիս մտքով չեր անցնում, որ ճապոնական Նարայաման իր ակունքնելով հեռվից հեռու ժամանակի տարածքի միջոցով գալու է մեխվելու հայկական լեռնաշխարհում. Այսում ենք, թեկուզ այսպես ամփոփ, համարում ենք Ինդրայի արեղծվածը լուծված, նա բուն հայ արիական ծագում ունի. Այժմ անդրադառնանք Նաստասիա եղբայրներին. Նաստասիա լճի դիցանվանը, դա մականունն է Աշվին կոչվող արեկակնային ձիավոր եկվորյակների. Այդ եկվորյակները ուղեկցում են Ինդրային, բայց և ուղեկցում են նաև արեկակնային աստված Սուրյային հնդկական դիցարանում, ինչպես մհերին ուղեկցում են մեր առաջին հաղորդման ժամանակ ասեցին, երկու այդ պատանիները, որոնք մարմնավորում էին գիշերն ու ցերեկը, ինչպես և Աշվին եղբայրները. Այդպիսի հասկացություն կա և Խուրիական դիցարանում. Ամպրոպային թե շուբին ուղեկցում էր այս պարակային ոշտեզի, այլ երկու ես, մեկը գիշերի, մեկը առավոտ մարմնավորելով, առաջ երկրորդի անունը Հուրի էր, որ մնացել է Հուր, կրակ, օր, հայերեն արմատում, և երկրորդը կոչվում էր Շերի, հենց մնացել է գիշեր անվան մեջ, և ոչ միայն հայերեն, նա անցել է անգամ լատիներեն, լատիներեն Սերո նշանակում է գիշեր, ռուսերեն Սերի, ինչպես գիտեք, նշանակում է գորշ, երկնային հոր, արեկակնային եկվորյակների համահարյական, համահենք եվրոպական գաղապարը ճանաչված է բոլորի կողմից, բայց նրա ակումքները ոչ մեկը դեռ չի զբաղվել, երևի չեն հետաքրքրվել կամ չեն ուզել կամ չգիտեմ ինչ պատճառներ, բայց ահա մենք ձեզ ներկայացնելու ենք այստեղ ժայռը պատկերում, դուք տեսնում եք երկնային պայրուրից սերվող զույգ սվաստիկաներ, գերխաչեր, առաջինը տրտտվում է աջ, երկրորդը ձախ, առաջինը ամբողջական է, որոշակի ցայտուն, երկրորդը աղջատված, ասես առաջինը ծնվել է մեկ աբջրից, երկրորդը կես աբջրից, ինչպես մեր Սանասար և Բաղդասար եկվորյակները. Այս մեկ ժայռապատկերում, այստեղ երկու ժայռապատկեր կա, Սյունիք տարածված է նաև հայկական այլ ժայռապատկերներում, մենք տեսնում ենք նավազների պես աջ ու ձեռքերը պտտող եկվորյակներ, որոնք մարմնավորում են հենց աջ և ձախ պտտվող սվաստիկաները. Մենք ձեզ ներկայացնում ենք Արցախում պեղված այս սապորը, վերևում փռվածքն է, փռվածքի վրա ներկայացված են երկու նորից եկվորյակներ նետաղեղներով, նրանք ցույց են տալիս ուշադրություն արեկակի պտտման ուղղությունը. Եկվորյակների գլխավերևում երկու տարբեր սվաստիկաներ են, ինչ նրանց միջև երկու ձիակերպ կենդանիներ։ Սափորի պռուկին ներկայացված պատկերված 12 թևանոց աջ պտտվող սվաստիկան նույնպես ակնկալում է արեկակի պտույտը, բայց այս անգամ արդեն տարեկան։ Դուք այսպես տեսնում եք, որ այս թեկուս սափորը իր մոտիվներով պարզապես ներկայացնում են Աշվին, հնդկական Աշվին եղբայրների հայկական տարբերակը, միշտներն էլ նրա ակունքները, հիշեցնենք, որ այս ժայռապատկերները հասնում են 5-5-րդ հազարամյակ Քրիստոսից առաջ, երրորդ, երբ որ այդտեղ դեր հնդարիները Հնդկաստան չէին էլ գնացել, և այստեղ նույնիսկ վիճարկելու բան չկա, որտեղ ունեն բազմաթիվ զուգահեռներ հայկական և այլ իրականություններում, թեկուզ դիուսկուր եղբայրները, որոնք նույնպես ծնված էին Թովից, նույնպես այդ դերն էին խաղում գիշեր և ցերեկ։ Ուրեմն Աշվին բառացի հնդկերեն նշանակում է ձիավոր կամ ձիածին, նրա արմատում նստած է աս, ձի արմատը, որը պարսկերենում դառնում է ասպ, ասպապ, ասպետ, իսկ հնդկերենում աշ, սակայն նրա պարզագույն արմատը ասն է, աս արեկակնային աստծո, արեական աստծո անունով, այն հայերենում մնացել է տխուր է, բայց ամենայն դեպս էշ բառի մեջ, այն ժամանակ դեռ ձի որ չկար էշներ իր վրա վերցրել ձիու առաքելությունը, և նաև ես անվան մեջ, ինչ վերաբերվում է Նաստասիա մականվան Նաս արմատին, ապա նա Նաս նիս ձևով տարածված էր ամբողջ առաջավոր Ասիայում,
Ni sir, ni tir, ni scoțfum ei, dițacan lărneri mec cagatneri, nici pe sașunerii mec iahpaneri pe scoțfum, mașul lărn mic cagat ni sider, parnasi mic cagat hens nis, ni sana, scoțfum ei, mart amise, babilacan tomarov, nis caracar, ni sibin caracar, hai ca cam lărnașhalis sam manelun, ne tot dar sa da, mățbina, nis pastoren teracanastrate, cam anune, deci anune, na unii naev, hai în mâna țele, nis, nu se cami, bară, bați ev, nășde, bară, taparacana, rumov, camu, atcuciunet, bați avea listui, mâna țele, hai în nus, nășa acum e ziu gavac, ați amena care voră, nășuic, bari, meci, vor unii naev, niseian, inciortara tesac, ziu tesac, hatuk, marti, hetelu, hamar, martakan, da, dzieri, tarbericiun, al dziu amanumneri. Ais pisov, meng tesnumeng, vor nis nasatia ashvin, yah parneriat kerpara, te anunov, te irenc, e uciam, pa e ca candel nașharice. Mănas dezavelasnel, vor mitana cinera, hoia cap dzia vor nerein, nerac unei dzia bututian, dzia ambochmi, tante suciun, նրանք են հորինել մարտակարգը, Մարիա անուն հենց նշանակում է նաև ձիավոր, բայց նաև նրանք ստեղծել էին ձիավարժության ամբողջ մի տեսություն, որը տարածվեց ամբողջ աշխարհքով մեկ, հասավ մինչև Ընդկաստան, պահպանելով անգամ իր եզրաբանությունը, միայն մեկ օրինակ, խորիերեն այկա վարդանա, նշանակում է մեկ շրջադարձ, այկա, ուշադրություն այ արմատին, ինչպես որ մենք ունենք այբ առաջին տարը, մեր այբենարանի, դա հետոք տեսնենք, որ նաև կալիս է ենց մեր ինքնավանումից հայ, և վարդանանուն արդեն պետ չի ձեզ ներկացնել, արդեն հասկացակ որդերից է գալիս։ Պետք է այստեղ ասել, որ Մատյանները, Մատյան, Մարիա ծեղանուն, այդպես այդ անվանում, Բաբելոնում հավասարազոր է արի անվանը։ Խորին մետանական երկրում կար մի օրենք, որը կոչում էր անամարութի, ու էր որդերգրման օրենքը, այսինքն օտարի արիականացումը այստեղ մարութին նորից հանդես է գալիս որպես արի, ուրեմն արդեն հասկացաք է մարութալերը, ինչ որ կապ ունի, ես ձեզ մի փոքրիկ էլ բացահայտում կանեմ, մարդուկ աստվածը անունը, դիցանունը հենց մարութայից է գալիս, և դեր ոչ մեկը չէր մտածել, որ մարդ բառը, կռիվ բառը, հենց մարութայի մեկ ածանցումն է, հիշենք, որ դա մարդ ամիսն է, արեք ամիսն է, մարս ամիսն է, մարս աստվածն է, որ անցպես մեկ տեղ, և հենց բացա նաև կոչվում, ասեցինք մարդ ամիսը, այսու մենք կարող ենք այլևս ամփոփել հերաշ երկու հաղորդումների վերլուծությունները, սկսենք առաջինից, Ընդկաստան գնացած այդ աստվածներ Ընդկաստանում ներկայանում է այնպիսի պաշտոններով և այնպիսի զուգորդությամբ Միհր, Վարունա, Ինրա, Նաստասիա, ինչպիսի նրանք մի քանի դար առաջ հայտնվում են Խորի միտանական նշյալ պայմանագրի մեջ, այսինքն հնդարիններ Ընդկաստան են տարել այնպիսի կայուն, ձևավորված, դիցական պատկերացումներ, նրանք 3-4 դար ընթացքում բացարձակապես չեն փոխվել, իսկ գրի առնելուց հետո այդպես ավելի դե եթե հնդկական գերատգույն աստվածներն են սերվում հայկական լեռնաշխարից, ուրեմն զարմանալի ոչինչ պիտի չլիներ, եթե եգորդական կամ այլ աստվածները նույնպես ունենային իրենց զուգահեռներ հայկական լեռնաշխարում, այդպես առնչվում է վերոհիշյալ հնդկական Դյաուս աստվածը, Ինդրայի հայրը, հայերեն Դի Դյուս, Դյուցած, Դիցած, Դիկ, աստված հասկացության ու անվան հետ, հնդկական Դևան, հայերեն Դևի հետ, հնդկական Բհագան, հայերեն Բագի հետ, հնդկական Ագնին, հայերեն Վահ Ագնի հետ, կրակի աստված է նշանակում, հնդկական Սուրիա, արևի աստվածը, Խուրիական Հուրիա, Սուրիա, Սիրիա երկրանվան հետ, որը բառացին նշանակում է արև, արաբերեն այսօր նա կոչվում է Շամ, հնդկական Ասուր դիցական կերպարները առնչվում են ասորիստանյան Ասուր Աշուր Աստծո հետ, այդ նույն Սուր Աստծո անունն է Ա աճականով, ինչպես ունենք Արամ հայերեն Ռամ հնդկական Աստվածը, այդպես նույնիսկ հնդկերենում կա Արջունա Ռջունա այի սղմամբ կամ հայտնությամբ, հնդկական Շիվին արեկի Աստվածը, արևի Աստվածը,
Առանչում է ուր արտական նույնպես արևի աստված շիվինի հետ, հնդկական բալին, միջագետկային բալ բալու հետ, հնդ իրանական ապամնապատը, շումերահաքատական ապսու, երկուսն էլ ջրերի աստված են, որոնք ունեն, նաև հուրիերեն ապու, եգիպտերեն ապոպ, հուներեն ապոլոմ, էդրուսկերեն ապլու, հայերեն ապի նշանակում է հայր, և նաև ապ, ջրապ, ավելին ապսու անունը, հենց առնչվում է հայերեն և ընդհանրապես հնդ եվրոպական ապսե բառի հետ նշանակում է գոգավորություն, ինչպես նախնին պատկերացնում էին տիեզերքը։ Այսպեսով հնդկական աստվածները, թե գլխավոր, թե երկրորդական, իրենց արմատներով այնպես են ամուր խրված հայկական լեռնաշխարհում և այնպես են տարածված, որ բացարձակապես անհնարին է նրանց այդտեղից պոկելը։ Կարելի միայն անտեսել, դե արմատները միշտ էլ թաքնված են, կարող են չնկատվել, առավել ևս, եթե շատ էլ չենք ուզում նկատելու։ Մենք ուզում ենք ձեզ ևս երկու փոքրիկ լրացուցիչ հանգամանք ներկացնել։ Առաջինը, մենք բավականին այստեղ խոսեցինք ինչ-որ վիշապի մասին, որ հարձակում է արեկակի վրա, և այլն, և այլն, այս մոտիվը համատարած է, բայց նրա ակունքը նույնպես գտնվում է հայկական լեռնաշխարհում, այս հոյակապ գրքի մեջ Մարտիրոսյանի իդություն սկսում են նախնարարում, մենք տեսնում ենք երկնային թռչունը մենամարտող օձի հետ, որը պաշտպանում է այդ օձից արեկակին, այս մեկ պատկերում դուք տեսնում եք Շենգավիտում երրորդ հազարամյակ պեղված մի քրեղ են, որտեղ նորից երկնային թռչունը մենամարտում է օձի հետ, նրանց արանքում անընդհատ արեկակն է ներկայացված, իսկ ներքևում այն դառնում է սվաստիկա, այս ամենի կենտրոնում եռաթև սվաստիկան է, արդեն հուշելով երրորդության գաղափարը հայկական լեռնաշխարհում։ Հասենք նաև, որ ժամանակի ընթացքում այդ թռչունը սկսեց դառնալ, ներկայանալ նրան փոխարինեց, այսինքն արեկակնային հերոսները, այս մեկ ժայռապատկերում դուք տեսնում եք ցուլ, երկնային ցուլ վիշապետ մենամարտող Վահագնին, այս մեկ պատկերում ոմանց հայկն է արդեն մենամարտում վիշապ ցլան հետ, ու տեսնում ենք, որ այս բոլոր գաղափարների հիմքերը մեկ առ մեկ հայկական ժառապատկերներում են գտնում, դեռ նրանք չեն վերծանված մինչև վերջ, դու դեռ արդյունքում շատ բացահայտումներ կան։ Այժմ մեկ ուրիշ հանգամանք, շումերական դիցարանը, որտեղ ինչպես որանում ենք, մենք գալիս ենք ապելու ենք շումերների հետ, և դա հենց ամրապնդում հայկական լեռնաշխարհի բնորան լինելու այդ իրողությունը, նաև ուրիշ բան էր, ուրեմն շումերական դիցարանում դիցամայրի հանդիսանում, տիեզերական դիցամայրը հանդիսանում, նա նախամայրը, որը ծնում են եկվորյակներ, մեկ դրանք Էնլիլն ու Էյահայան են, մեկ երկու լեռներ են, մեկ ուշ տարբերակի Լահա Լահմահու եկվորյակ զույգ է ծնվում, ծնվել է արդեն եկվորության գաղափարը, եկվորյակների գաղափարը, բայց նրանց հետո հարջորդելու են մի շումերական դիցարանում աստվածների երրորդությունը, այդպես ավելի ուշ ձևավորվում է ան երկինք Էնլիլ չորս քամիների տիրակալ մթնոլորտի աստվածը և Էյահայան դիզրական ջրերի և ստրտեգիա ջրերի իմաստության աստվածը։ Այս մոտիվը կատարելապես ինպես չեր նկատված մինչև հիմա, գտնում ենք ես սասնած ծրերում։ Մեզ մոտ նամույի փոխարեն հանդես է գալիս ծովի նարը, որը ծնում է եկվորյակներ Սանասար Բաղդասարին։ Եվ նույն զգզբունքով, ինչպես երկրորդությանը փոխարինելու երրորդությունը, նույնը կատարվում է և Սասնածռերում։ Սասնածռերում Սանասար ունի երեք զավակ։ Մհերը, խորհրդանշում է երկինքը, դա նույն Միհրն է, Զենովոհանը, դա Ամպրոպի անձնավորում է, և ներողություն Ֆրան Վերկոն, որը անձնավորում է անձրև, այդ նկատել էր հանճարեղորեն Հովսեփ Օրբելին, շեշտելով, որ հայերին Ֆրան անպայման կեղտոտել չի նշանակում, դա անձրևի այլաբանություն է։ Այս բոլորը մենք տեսնում ենք մի հիմնական թեմա, որ ծփրվել է աշխարհքով մեկ, բայց մենք ունենք մեկ կայուն ապացույց, որը մեխում է այս հասկացություններ հայկական լեռնաշխարհքում։ Ահա այս ժայռագիրը գտնվում է Մեծամորում, Երևանի 50-60-70 կիլոմետր հեռավորության վրա, և ասեցինք, որ սա արժի Հայաստանի ողջ ոգին, կենտրոնում աստղային երկինքն է, Երանկյունին տիեզերական լեռն է իմաստավորում։ Աջ կողմում դուք տեսնում եք Քարատե Վարդյակը, ահա չորս քամիների նախատիպը, այդ հիմա հասկացաք, թե ինչու ինդրան ունի չորս տև, իսկ ձեզնից ծախ է շշածեր տառը, ոչ այլ ինչ է,
ինչ հայկական քան հայկական էեյություն աստվածությունը որ անցավ շումերական դիցարան որպես էյա հայա էյա էեյություն աստվածությունը տարածվեց աշխարհով մեկ այն նույն արդեն ասեցինք էյա հայան է շումերական դիցարանում այն նույն յամուն է արդեն ուգարիչյան դիցարանում Քյունիկյան Եվոն եւ Այոն Էոնը, եբրայական Յահվեն, հնդկական Բրահման, հունական Էի, Ապոլոնը, հռոմեական Յուպիտերը, նույնիսկ նշանակում երկնային հայր իմաստուն հայր, աբխազական Այտարը, հունական Էյդոս հասկացությունը, արդեն մենք անցնում ենք հավատամքից դեպի փիլիսոփայություն, հունական Քվինտեսենցիա, բառացի հնգեյությունը նշանակում, Քրիստոսի հայր աստված Էսանս Էյությունը, ըստ էզոտերի գիտությունների դիալեկտիկական նույն Էյությունն է, փիլիսոփայության մեջ դա մենակ կորոնա փիլիսոփայության պլոտինի առաջնամիակը սպինոզային ինքնապաճառն է կանտի ինքնին իրը եւ ի վերջո այսօր հաստատվել է որ այդ էությանը պատասխանում է գիտական միասկացությունը որը կոչվում է եզակիություն դա բոլորովին այլ թեմա է բայց անչափ կարեւոր այսուհանդերձ է էությունը մնաց առավել քան որևէ տեղ հենց այդ իրականության մեջ իմանալով այս բոլորը եր հանճարեղ մաշտոցը Ի տարբերություն բոլոր դիցարանների, այդ առը մեխեց 7-րդ աստիճանի վրա։ Հայկական այ բուբենի, որովհետև նրա թվային արժեքը 7-ն էր, եւ 7-ն էին այն աստիճանները, որ տանում էր դեպի Մեհերի դուռը։ 7-ն են դեպի այն աստղադիտարանը տանող, որտեղ այս ժառապատկերն է աստիճանները։ Մեծամորում 7-նյակի աստծո երկու սրպարան կա, 7 թիվը, երկնային լուսատուները, որտեղ աշխաբաշությունը սկսվել է Հայաստանում, Առաջին հայերն են հայտնաբերել դեր Բաբիլոնը նա միայն 18-րդ դարում, իսկ մենք պետք է հիշեցնենք, որ այս ժառագերը վերագրվում է ըստ հաշվարկների մեր թվարկությունից առաջ 2800-2600 թվականներին։ Այսուհետ շարունակեց, բայց մաշտոցից հետո Մարեկացին խոսեց էյություն, այս մասին, էի մասին որպես աստված, բոլոր միջնադարյան եկեղեցական մեր քրականության մեջ, եկեղեցիների ճակատին դրվում էր եռանկյունի մեջ, Կոնդակները կնքվում էին էտարով, էի մասին խոսեց եւ Վարուժանը Շոպադրեայի մեկ մեջ բերում ասելով բավականի ասեք է եւ դուք աստծո հասկացությունը արդեն տված կլինեք։ Վերականգնվեց, վերաբարձայդվեց էյությունը այսօր դաջված Էջմիածի մայր տաճարի խոնարի սնարին աստվածամոր եւ Քրիստոսի վերեն որպես հայր աստված էտարը դաջեց Ռաֆայել Իսրայելյանը, Խաչկարերի հուշարձանին Գրիգոր Խանջյանը, հայ գրեր, հայ այբուբենը իր գոբելենի վրա արիկակին դաջեց, իսկ լուսաոքի շատ հեռատես Վեապար Վազգեն Ան, ի տարբերություն բոլոր կաթողիկոսների խախտեց օրենքը եւ արիական խաչի հետ դաջեց իր տապանակարին ասեք լռելայն դա մի ավանդ էր հայերին, նա շատ բան գիտեր եւ գիտեր թե ինչ է սպասվելու։ Այս ամենը մեզ բերում են անսպասելիան ակնկալների։ Աթե մեզ ինչի կարող էր հասցնել, այսպիսի հետազոտությունները թվում էր զուտ գիտական, թվում էր կարծեք թե դա միայն պետք է գիտության հետաքրքրի, ոչ նրանք հղի են անսպասելի հետևանքներով։ Առաջին մենք հայտնաբերում ենք մեր նախնյաց օրուսյալ իմաստությունը եւ գերաստվածությունը էեյություն, որը սփռվել է ամբողջ աշխարհում գտնվում է բոլոր կրոնների եւ բոլոր փիլիսոփայական ուսմունքների հիմքում։ Երկրորդ իդեմս էեյության շահկապվում է հայոց նախաքրիստոնեական շրջանը եւ քրիստոնեական շրջանը եւ ամրապնդվում է հայ եկեղեցին առաջնակարգ առաջինը դառնալով ողջ աշխարհում եւ ոչ միայն այս իդեմս էեյության որը միանում են եւ գիտությունն ու հավատամքները եւ արվեստները իդեմս էեյության հասկացողությամբ վերանում է իդեալիզմի եւ մատերիալիզմի այդ հակասությունը ներսից է դրսից Դա նորից ուրիշ թեմա է։ Իդեմս էյության մարդկության առջև բացահայտվում է բոլորովին նոր մի դա բացվում է նոր մի դարաշրջան եւ այդ այսօր սկսվել է Հայաստանում։ Ահա թե մեզ ուր կարող էր այս բոլորը մեզ հասցնել։ Այո, ես հասկանում եմ։ Այլականություն եւ մարդկությունը ինչպես կարող են այս շմբռնել, կարող են անտեսել, բայց ոչ երկար ժամանակով։ Երբեք ճշմարտությունը երկար չի պահվում։ Այստեղ կարող ենք ասել Քրիստոսն ինքն էր խոստացել ըստ ավետարանի Հովհանու որ նա ժամանակը կգա խոսի ոչ թե առակներով բացի խոսի խոր մասին գուցե այդ արդեն սկսվել է ես ուզում եմ ձեզ հավատացնել
vor ierort hazara mea că călini eiciun, vor tăiev marcuciun, ieri uite nelizat ca nume de be eiciun, dar bolor vin nor, mătate la kerpe, dar nor bolor vin așfara în galume, e hai jogovort aia azgă, ail arrakeluciun ciuni can imastuciun ves artadrela sam artasela vohç marcuciana. Voci mi ararati, cencin șans citervat, jahtelu, cam hakacharelu ais irugucunerin. Usti, mânațec havatov.